Կառավարությունը բարձրացնում է կանանց մասնակցությամբ քվոտան, դարձնելով 30-70. Կողմ եք, որ կանայք ավելի մեծ հնարավորություններ ունենան մասնակցելու հասարակական քաղաքական կյանքին։ Իրանք ունեն, չեն իրացնում իրանց իր հնարավորությունները, ով այրանց խանգարում։ Իրանց համար կանայք չեն քվեարկում, թող կանայք իրանց սերակիցների քնարկեն, ոչ մի սահմանափակում չկա։ Եթե հնարավորություններն արժանեն, ով ադեմ։ Հա, թող մասնակցեն, ի՞նչ կենի, կանանցից վատբանով կսպասը։ Բավշետը կողմ եմ, իհարկե, ինչը ոչ։ Բնականաբար այո։ Իհարկե։ Մարդիկ կան, որ չեն թողում մենք հնարավորություն մեծ ունենանք։ Այսօր պետական և տեղական ինքնակառավարման մարմիններում կանանց մասնակցությունը բավականին ցածր է։ Ինչ անել, որ կանայք ավելի ակտիվ լինեն պետական օղակներում։ Դա իրանցից է կախված, ոչ մեկ իրանց համար հատուկ պայմաններ չի ստեղծի, դա նաև խտրականություն է, եթե հատուկ կանանց համար տեղեր, նույնիսկ որ այդ օրենքը կա, որ հատուկ պետք է ցուցակներում կանայքն են, դա էլ է խտրականություն։ Օրենքով չի կարելի, փոքրամասնություն են, ասենք ազգային, ինչ են, իրենք պետք է ընտրվեն։ Իրանք կանանք պետք է ընտրեն այդ։ Իմ կարծիքով պարզապես դի չխառնվեն ոչ մի բանին։ Ընտրել կանանց։ Այդ արդեն կանանց գործն է, իրենք պետք է զբաղվեն իրենց հողով, բարձրացնեն մակարդակը իրենց, սովորեն և ակտիվ լինեն։ Արդյոք ձեզ գոհացնում է ազգային ժողովում կանանց ներգրավվածությունը ու նրանց ակտիվությունը օրենսդիր կյանքում։ Կանայք բարեն, ամեն տեղ է լավ կերն է։ Ինձ համար մեկ է, կանայք շատ են, քիչ են, ինձ համար կարևոր ոչ թե կին տղամարդ, այլ պատգամավոր, որ գործ անում։ Ավելի շատ ես տեսնում եմ ամբիցիոզ կանանց, որոնք ավելի շատ խոսում են, քան թե իրականում առաջարկում են ինչ-որ տարբերակներ հարցերին ճիշտ լուծում տալու համար։ Երկուսին այո, մնացածը շատ պասիվ են։ Իհարկե։ Ինչ կտա մեր հասարակությանը կանանց ներգրավվածության ավելացումը։ Չեմ կարող ասեմ, ոչ դրական, ոչ բացասական, ամենուր բացասական բան չեմ սպասել։ Իս դրականը հնարավոր է, մինչև չընդգրկվեն, չտեսնես, չես կարող ասես։ Խեղճով կմոդենան ամեն ինչին, ինչ։ Կարծում եմ ինչ-որ առումով հավասարակշռություն, այսինքն բալանսի կբերի, քանի որ եթե նրանք իսկապես կրեատիվ մտքեր են առաջարկում և ակտիվ մասնակցում են տղամարդկանց հետ հավասար ինչ-որ պրոյեկտների նախագծերի մեջ, ինչու ոչ, եթե նրանք շատ լինեն և ավելի խելացի լինեն, իրենց առաջարկած ծրագրերով ինչ-որ բան գոնե կփոխվի։ Երևի ավելի ճիշտ և ավելի օպտիմալ ձևով կառավարել երկիրը, որովհետև կանեք ավելի շուտ և ավելի ճիշտ են հասկանում արկախնդիրները։ Դե ինձ թվում է, որ կանայք վատ կեսը չի մարդկության և եթե նրանք մասնակցում են այդ ամեն ինչին, ավելի լավ կլինի։ Ինչպես անել, որ գինի միայն չընկալվի որպես տնային տնտեսուհի։ Բարդ հարց է։ Մի որ առաջին հերթին որպես տնային տնտեսյան և մայրը անկալվում, ոչ թե նրա համար, որ հատուկ են, բայց այդպես է։ Օգնենք պետք կանանց, որ առաջ էր տա։ Դե հենց ձեր ասած առաջի հարցի պատասխանը, ավելի շատ ներգրավել հասարակական քաղաքական գործունեության մեջ։ Դա արդեն կնոջ խնդիրն է, նայած ինքը իրեն ոնց կներկայացնի։ Դե ամուսին թո մի քիչ օգնի։ Знаю, я сама всегда работаю, сложно сказать, но домохозяйка быть еще сложнее, поверьте.